Davavur Can, 12:30 ne? 2021 tarihli 12:30 ne? Kanalın enk kane kane kudek de kudek nejde hiçbir vatsi vera arşva kanunine. Demek için gözüne imat olsun. Սարը պետասնում գրով պեստեր սարվրան սեցի միատը նգալ են ես մայլետ մանավանտով միշտ ես մինչով նգալ եմ էչ ենքի գողթից միշտ անցել եմ երկրով շարժից են դոտ պես ծխած վիճակում հավորները կան մի արդեր այս շենքի մասին խոսքը մի սերկերին հանդել են ավելի շուտ նախնականը իսկ սարկեն դիպի Հատկերացրեք, ապա չի երտին, ինչ մտահաղացումներ են եղել, որ ես շենքը ժամանակին սկսել են նախագծել, եվ աշարհով ես քանդվավ, ենել, նկարելու բոլորին դել կհիշեմ բոլորի ցանկությունները պրոստը որը չինի այդ կողմ էլ էլի ասեք իչ կողձերով հրված եմ սհատու գերտալու համար ինչ ու ժամանակը պահանջվելի ես մայլեք ասպես մանկության վաղթ եմ Եղ չէին բոլի ուշկը ծահաստեր ուղջ է շեղթ Հեմ է Եվրոպա ենք տարձել Մեջ են թորնի աղջիկներ է հաստ Կամաց կամաց տրադիցիաները, հին պարկերը համարվում է հետամենադություն մեզ համոզված եմ արդեն ավարտել եք հեք չէ, բայ մեզ բան չկա ու բնական է դիք բոլոր ինչի վերաբերվի, բայց ապրելով Հայաստանում Ну, Երևանի մասին խոսք չկա։ Այն կամաց-կամաց այդ եվրոպական, ամերիկական արտադրությունները վերաբերող ընտանիքին
ամուսին չգիտեմ։ Սել է մատություն տակ դալի համաց կամաց։ Նկարել ենք բավականին անգամ, այստեղ էլ ենք նկարել, շենքը գսարքին, նիսիկ գսի բե, ծելեք երտանք տեսինք էլ չենքն էլ տարիներ շարունակ քանդած, ջարդած, փշրած վիճակում էր, կրան եք անգնած. Չիտեմ ձեր մոտ ինչը սիրելի հայեր, ստեղ լավ հով, սարին, այկ լեշենքը, հաղով տեսել, պասնամյակներ շահունակ իսական վիճակում կանգնածեր, մի ասարկին, ինչ կսարկին, առաջն մարդկությանը երտանությանը անհայտ է, այց, պետական ռեգիստր բալլակն է, Արաջան տաշտավայրում, Երևանում, Աշտարակում, Արդաշարում և մնացրած այլ վայրերում շատ սարսապերի շատ է, իսկ լեննագանը առագրացի բաղկանի տուտը հավեսով իշեները տաժե ինչովտեղ տաժե ծլուտ է,
Հավարջա մեր եկած ճանապարով հետ կտարնանք Առանձնապես փոփոխություններ չկար է երկու շենքներ այսպես են գել նկարեցինք ցել Գյումրի նստարաններ շենքի կիսավ տարային վիճակում է բայց երևի թե անդելու կարիք էլ չերնի ովելոր վերցնել Պայման սրիկի բանի կարիք եղնի Սրատ է շիկեր խանտեն է իր Համար առաջի հարգերը պյամար ինչ զբանված է Երերի հարգերը համար ինչ ամխի տարի չխում Ես ինը կարել էի դեջ է Չումոր շենքերից մեկը է Ասկա շենքերից մեկը Մարգի մասը Ավտո կոմպլեքս Այսպիսով ժողովուրդ ջան, ես մեր փոքր պտույտը ավարտենք Հույսով եմ որ չայրդ դրած է Պակտակ խամեք չմերսիք Ես եթե կուզեք ցետրոնով, տաղցով սարի անուշահոտ տեղա բույսերով ու խոտերով չայ խմեք անպայման արեք լեննական որտև աշխարհ մեռնել կա աշխարհի բոլոր փողերը աշխատել անհնար է Իսկ ինչ որ մենք թողնենք վաղը, մյուս օր, մյուս տարի, արձագուրդին, նոր տարուն, ես ինչ գիտեմ, ծնունդին, հայ, հույ, Էշմարտը չիտե դե իրա վերջի ծնունդը եպ է, վերջի նոր տարին եպ է, ու եթե ծանգություն ունի, կպապագիկ այսպես ասաց, եթե, ձեր քաղաքը ձեզիք սպասե, միշտ. Հանի ինքը կա ձեր հոգիների ու սրդերի մեջ լավ կեղնյոր դու կեղենի գիրա մեջ կանե ժամանակա ժամանակ մեր խոսքով խոհապիլիսոպայական ժամանակ նահակը պրծավ խոհապիլիսոպայության լավ եղեք, սպես էր մեր կաղարը ամենային բարիք